Լենտեխիս մունիցիպալիտետիս սոփել ձեզ խոստրեշի խանձրիս ճակրոբիս պրոցեսի անդրոմդ է միմ դինարև, սական գեպոս սիտուացեպիս մարդվի սամսախորիս ինպորմացիտ մտիս պերտոպ ձեկ լավր չեբա ռամդենի մեկ էրա, արիս դակամ լիանևա։ Ամդրոյիստույս ձեզ խոշից ու իմ ստա ամիդիս գաղում ջոբեսեպիս չեմդեք ծեցխլիս ճակրոբիս պրոցեսի չայրդվեպա վերդրենից։ Լենտեխիս տղեշի խանձարի թերցմետ իվլիս կարչտա խանձրիս կրոբիս պրոցեսի որասուց ամդեր մի խանձրի մաշույլ տեսատգոր սարգիտոս որումուս դարդանդեր թանանչով էլ ոչարդում։ Սական գեպու սիտուածևիս մարդի սամցախորի աղծելեպսի մեխանձրե մաշոլեպիսա մուշավովաս ագրձելևդն են, վերտպրենիստույս գակետտա սպեծիալ ուրի այուզի, սադաց կլիս գադատունգվա խտեպա շեսամամիսի մոցքոբիլովիտ, հոմարե ուբա ստաբիլ ուրիադա, շեսածլու ամին դիզգավու